Հոկտեմբեր աշխարհում նշվում է որպես կրծքագեղձի քաղցկեղի դեմ պայքարի ամիս։ Վարդագույն հոկտեմբեր կոչվող ակցիային յուրահատուկ մասնակցություն է ունեցել անգամ Էյֆելյան աշտարակը, որն ամբողջությամբ վարդագույն է լուսավորվել։ Մոլորակի պրոֆեսիոնալ բժիշկները, այդ թվում մեր երկրի մասնագետները, վստահեցնում են, հիվանդության դեմ պայքարը 100%-անոց արդյունք ունի, եթե ժամանակին են դիմում։ Հայաստանում ևս խնդիրն արդի է, և մեր երկրում մամոգրաֆիայի առաջատար մի քանի կենտրոն կա։ Ավելին, Էրեբունի բուժկենտրոնում կրծքագեղձի վիրաբուժության և մամոլոգիայի ծառայությունը Breast Unit Method-ն է կիրառում համալիր բուժում։ Անգլերենով այդպես է այս կոնցեպտը, Breast Unit, դա մի ծառայություն է, որը իր մեջ ներառում է կրծքագեղձի հետ կապված ամեն ինչ, սկսած դիագնոստիկայից, վերջացրած բոլոր միջամտություններով, որոնք անհրաժեշտ է, այսինքն հիվանդը, որը խնդիր ունի կրծքագեղձի հետ, գալով այստեղ, ինքը մեկ տեղում հնարավորություն է ունենում և ախտորոշում և բուժում ստանալու կողքը բաժանմունքն էլ, եթե այնտեղ ունեն քաղցկեղի հետ կապված խնդիրներ, հենց անմիջապես կողքի բաժանմունքն էլ զբաղվում է քիմիոթերապիայով, և այս մեկ փոքր տարածքում իրականանում է ամեն ամբողջ շղթան բուժման։ Կրծքագեղձի վիրաբույժ Ներսես Բերբերյանը վստահեցնում է, քաղցկեղային հիվանդությունների առումով կրծքագեղձն առաջին տեղում է, սակայն նաև ամենաարագն է բուժվում, շատ մեծ կապ ունի վաղ հայտնաբերումը։ Լսում ենք գանգատները, հասկանում ենք ինչն է խնդիրը, անմիջապես դիմացի սենյակում իրականանում է հետազոտությունը, մամոգրաֆիկ հետազոտություն, սոնոգրաֆիկ հետազոտություն, եթե կարիք է լինում բիոպսիա, իրականում է բիոպսիա, հաստատելու համար այնտեղ, եթե գոյացություն կա, ինչ բնույթի գոյացություն է, եթե հետո բուժման կարիք է լինում, ամեջապես կողքի բաժանմունքն է, հետո վիրաբուժությունը էլի այստեղ է արվում։ Մամոգրաֆիկ հետազոտվում են 40 տարեկանից բարձրերը, մինչ այդ բավարար է լինում սոնոգրաֆիկ զննումը։ Միֆ է, որ մամոգրաֆիան դա ցավոտ հետազոտություն է, մամոգրաֆիայից հետո կարող են ինչ-որ խնդիրներ առաջանալ, քանի որ այնտեղ կոմպրեսիա է իրականացվում, ոչ, նոր սերնդի թվային սարքավորումների շնորհիվ։ Մենք ունենք բարձր ինֆորմատիվություն, ունենք ճառագայթման ցածր դոզաներ, այսինքն կնոջ օրգանիզմին առողջությանը ոչ մի վտանգ չի սպառնում տվյալ ճառագայթումին։ Նոր սկսվող քաղցկեղային պրոցեսներն ավելի հեշտ է իսպառ վերացնել, դա նաև քիչ ծախսատար է։ Մամոգրաֆիկ հետազոտությունը ինչ որ չափով ունի իր մեջ ճառագայթային այդ ֆակտորը, ինքը բնականաբար աշխատում է այդ ճառագայթներով, բայց այնքան քիչ է այդ ճառագայթները, այնքան քիչ են այդ ճառագայթները, որ ինքը բավականին տեղային ազդեցություն ունի և հաշվարկված է, որ տարին մեկ կամ երկու տարին մեկ այդ հետազոտությունը անցնելը ընդհանրապես չի բերելու ոչ մի լուրջ խնդիրների և օգուտները շատ-շատ ավելի մեծ են, քան այդ չնչին, այն թվացյալ, այն շատ փոքր կոմունակի ազդեցությունը։ Սոնոգրաֆիկ հետազոտությունը ընդհանրապես անվնաս հետազոտություն է և ինչքան պետք է այնքան կարող ենք անել։ Այդ ամենն օգնում է ավելի ճիշտ կողմնորոշվել, մամոգրաֆիան առողջ կնոջ հետազոտություն է։ Կան փոփոխություններ, որ հնարավոր է եւ բաց թողնել սոնոգրաֆիկ հետազոտության ժամանակ, փոքր շոշափող գոյացումների ժամանակ հնարավոր են լինել բաց թողումներ, իսկ մամոգրաֆիան մեզ հնարավորություն է տալիս հայտնաբերել անգամ 3 մմ-անոց փոքրիկ գոյացումներ։ Մեր նկարահանման ընթացքում Ներսես Բերբերյանը նաեւ վիրահատեց հիվանդի դիմորդի առողջությունն ամենաառաջնայինն է։ Այսօր պլանավորում ենք կատարել կրծքագեղձ պահպանողական վիրահատություն, ինչ որ նշել էինք, ամեն ինչը ճիշտ արված, բուժումները ճիշտ անցած, նախավիրահատական բավականի լավ արդյունք ունենք, բուժման ֆոնի վրա համարյա օգուտքան հետացել է, և դա մեզ հնարավորություն է տալիս պահպանել վիրահատություն, պահպանել կրծքագեղձի արտաքին տեսքը, հեվացնել գեղձը, պահպանել մաշկը, տեղադրել իմպլանտ, սա կոչվում է պտուկ մաշկ պահպանող վիրահատություն, բավականին հետաքրքիր վիրահատություն է, և օրեցում զարգացում է ապրում, այնպես որ ծնունդ հասկանում է։ Վիրահատությունն անցավ շատ հաջող, բժշկի մասին ասում են թեթև ձեռք ունի։ Մենք անդրադարձանք վաղ ներշնչող մեկ այլ պրոցեսի բիոպսիային, այն թյուր կարծիքը, թե բիոպսիան կարող է առաջացնել խնդիրներ, վաղուց ժամանակն է մոռանալ։ Բիոպսիան երբեք, եթե ճիշտ է արվում սոնոգրաֆիկ հսկողության տակ, որակավորված մասնագետի կողմից, բիոպսիան ընդամենը 10 րոպե է տևելու, տեղային անզգայացման տակ վիրակապարանում 10 րոպե հետո հիվանդը տուն է գնում, ընդհուպ կարող է մինչև գործի էլ գնալ նույն օրը։ Ոչ մի դեղորայք, ոչ մի ցավազրկող և ինքը չի գրգրելու ուռուցքը, դա թյուր կարծիք է։
Երևանի բուժկենտրոնը հարմար է նրանով, որ հիվանդը չի վազվզում, քաշքշուկներ չեն առաջանում, ամեն ինչ մեկտեղված է զննումից մինչև քիմիաթերապիա, ընդհուպ մինչև էսթետիկ վիրահատություն, պարբերաբար ակցիաներ, մատչելի առաջարկներ են լինում։ Մի վախեցեք այդ բուժումներից։ Քիմիա կոչվածը այսօր այդ քիմիան չի, որի մասին մեր ժողովուրդը պատկերացում ունի, դեղերը այնքան են զարգացել, նույնիսկ ոչ բոլորն են ինքնասկացողության վատացում առաջացնում, հիվանդները ստանում են բուժումը, հաջորդ օրը գործի են գնում, երեք շաբաթը մեկ բուժման կուրսեր են անցնում, ընթացքում իրենք գործից չեն կտրվում։ Եթե հանկարծ հատուկ դեղեր կա, որոնք մազաթափություններ առաջացնում, ունենք սարք, որը կանխում է մազաթափությունը, այդ հատուկ գլխարկը, հետո հասնում ենք վիրահատության և կարողանում ենք կրծքագեղձը պահպանել, այսինքն կինը ճիշտ է դժվար ճանապարհ է, կամքի ուժ է պետք այս ճանապարհը անցնելու համար, բայց միասին կարող ենք հաղթահարել, ոչ գործից հետ կմնաք, ոչ արտաքինը ձեր կտուժի, վերջում էլ կպահպանենք կրծքագեղձը և կվերադառնաք ձեր բնականոն կյանքին, բայց դիմեք շուտ։ Այս հիվանդության խնդիրները սկսում են ծագել հիմնականում 45-ից 65 տարեկանում։ Վախենալը հասկանալի է, բայց արդարացված չէ։ Հաղթահարեք մտավախությունները կամ հենց վախենալով հանդերձ դիմեք մասնագետի, փրկեք ձեր առողջությունն ու կյանքը թեկուս հոգեբանական ծանր ապրումներով, քանի որ ձեր ապրելը ամենակարևորն է ձեր հարազատների համար։